Մենք ուսանողներս գիտակցում ենք ավելին, քան թվում է շատերին։ Վերջին 5 տարիներին մենք շատ բան հասկացանք։ Երկար ժամանակ մեզ համար դժվար էր կողմնորոշվել, փողոց դուրս գալ, մտնել պայքարի մեջ։ Բայց այսօր մեզ այդ ճանապարհ չեն թողել։ Մենք հաղթանակի սերունդ ենք, և մեր հաղթանակը պետք է շարունակական լինի։ Եվ մենք համաձայն չենք ապրել պարտվողի հոգեբանությամբ։ Ես այստեղ եմ, որ ունենամ ամուր պետություն, որպեսզի կառուցեմ իմ ապագան արժանապատիվ երկրում, որպեսզի ստիպված չլինեմ արտագաղթել այլ երկիր։ Մեզ խոստացել էին փոփոխություն, բայց խաբեցին։ Մեզ խոստացել էին ապագա, սակայն քանդեցին մեր ներկան։ Մեզ խոստացել էին խաղաղություն, սակայն մենք ստացանք 3 պատերազմ 3 տարում։ Մեզ խոստացան բարեկեցիկ երկիր, բայց լսրեցին երկիրը գերեզմանափոսերով, հենց իմ ընկերների գերեզմանափոսերով։ Հնարավոր չէ ուղղակի ապրել սովորական կյանքով։ Միայն նորմալության վիճակում է հնարավոր դասի գնալ, կինո, սրճարան և այլ բաներ։ Այնինչ կատարվում է հիմա, նորմալ չէ։ Իմաց չունի իմ սովորելը, եթե հետո պետք է դառնամ թուրքի կիրծ ստրուկը։ Ես միացել եմ պայքարին բոլորի հետ միասին։ Շատերի պես տեսել եմ ոստիկանական բռնությունը, իսկ դուք այն տեսել եք իմ ճակատին։ Բայց ես չեմ նահանջել։ Ես դարձել եմ համառ ու անհաշտ այս իրականության հետ։ Եվ ես գիտեմ, որ մենք միասին փոխելու ենք այս իրականությունը, որովհետև իմ սարը Արարատն է, ու այն պիտի լինի իմ երկրի զինանշանի վրա։ Որովհետև իմ հիշողությունն ու Հայաստանը պատմականն է, ու դրա մասին պիտի գրվի պատմության դասագրքերում։ Որովհետև իմ բանակը հաղթականն է, այլ ոչ թե միակողմանի նահանջողը։ Իմ բուհը ազգայինն է, այլ ոչ թե փախստականի ճամբարը։ Եվ իմ ոստիկանը ազգի օրենքի պաշտպանն է, ոչ թե հայրենիքի հանձման մասնակից ու աջակիցը։ Իմ Արցախը հայկական է, ոչ թե թուրքաբնակ։ Իմ ուսուցիչը հայ է, ոչ թե հպատակ։ Ես այն սերունդն եմ, որը գերադասում է ապրել ազատ, թե կուս շրջափակման մեջ, և ոչ թե գերադասել թուրքի ձեռքից լափելով կուշտ փորը։ Ես եմ հայը, պատմական Հայաստանը, մենք ենք հայրենիքը, և մեզ հետ է Աստված։ Ամեն։